Պրոֆեսիոնալ սպորտը ու առողջ ապրելակերպը մեկը մյուսի հետ ընդհանրապես կապ չունեն։ Բարև ձեզ, Հեքիաթ Ֆիլմ բլոգի սիրելի հեռուստադիտողներ, եթերում գիտակցական մակարդակ հաղորդումն է։ Այսօր մենք հյուրընկալվել ենք բոլորիս կողմից շատ սիրված մարզիկ և դերասան Լևոն Հովանիսյանին, որպեսզի իմանանք, թե ինչպես է պետք ծնվել առողջ ապրելու համար։ Դա իմանալով, մենք ևս մի քանի քայլով վեր կբարձրացնենք մեր գիտակցական մակարդակը։ Դե ինչ, գնացինք։ Բարև ձեզ, սիրելի Լևոն, նախ շնորհավորում եմ ձեզ 2018 թվականի կլասիկ բոդիբիլդինգ ամանակարգում ձեր տարած հաղթանակի առիթով, ինչպես նաև հայտնում եմ շնորհակալությունս մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ողջ են, Այդա ջան, իրականում ես եմ շնորհակալ, որ այսօր եկել եք ինձ մոտ հյուր, ինչպես նաև շնորհակալ եմ շնորհավորանքի համար։ Ինչպես մարդը կարող է հասկանալ, ճիշտ է ծնվում, թե սխալ, որ միջերկներից և որ սովորություններից է պետք հրաժարվել առողջ ապրելակերպի անցնելու համար։ Իրականում ճիշտ ծնվել կոչված ինքը շատ հարաբերական է, անկախ քո տարիքից ամեն ինչը կախված է նախ առաջինը, քո մարմնի զարգացվածության աստիճանից։ Դու կարաս լինես 14 տարեկան օրինակի համար, բայց մեկ այլ 14 տարեկան մարդ այլ հարթակի վրա լինի իր զարգացվածության աստիճանով։ Հասուն մարդկանց մոտ, այսինքն այն մարդկանց մոտ, ովքեր արդեն ձևավորվել են, ում աճման պերիոդը արդեն վերջացել է, իրանց մոտ լրիվ այլ դեպք է։ Իսկ երեխաների մոտ լրիվ այլ պատմություն է, մասնավորապես բոլորս գիտենք, որ աճի համար և մի շարք այլ պրոցեսների համար պատասխանատու են կոնկրետ հորմոններ։ Երեխաների մոտ այդ հորմոնները ժողովրդականով ասած ահավոր շատ են արտադրվում, որտեղ իզուր չեն ասում ձեզ աճող օրգանիզմ եք, այնպես որ երեխաներին շատ խիստ սահմանափակումներ սննդակարգի առումով տալ չի կարելի, որովհետև դա կարա անմիջականորեն ազդի ձեր հոգեվիճակի վրա, իսկ ձեզ մեծ քանակությամբ սերոտոնին, էպինեֆրին, դոֆամին, տվյալ հորմոնները, որոնք նշեցի, իրանք երջանկության, ստեղծագործական և ուրախության որպես այդպիսին հորմոններն են, որոնք որ ձեր օրգանիզմին տասնապատիկ անգամ ավելի շատ են պետք, քան մեծ հասակում, որպեսզի ձեր աճը ապահովեն նորմալ, ինչքան ուրախ լինեք դուք երեխաներդ, այնքան ձեր աճման շրջանը կանցնի բարենպաստ։ Խաղցրեղենից զրկել պետք չի, բայց շեշտը պետք է դնել ավելի շատ մրգեղենի վրա, այո, մրգերից վախենալ պետք չի, որովհետև իրանք բացի միկրոէլեմենտներից հարուստ են նաև մեծ քանակությամբ զանազան վիտամիններով։ Երեխաներին պետք է սննդից բացի, որպեսզի մաքսիմալ մեծ քանակությամբ D վիտամին արտադրվի, բացօթյա տարածքներում շատ գտնվել, այսինքն որ ծնողները ձեզ ուղարկում են հայաթում խաղեր խաղալու, կամ դուք եք խնդրում ու գնում, դա ձեր համար շատ լավ է։ Փակվել տանը, նստել համակարգչի առաջ, խորհուրդ չեմ տալիս, ու կարելի է, քանի որ ժամանակակից հասարակությանը հետ պետք է ինտեգրվել, հասկանում եմ, բայց դրսում ժամանակ անցկացնելը շատ ավելի կարևոր է։ Իսկ ճիշտ ծնվելուն վերադառնալով ասեմ, պետք է ուղղակի հաճախ ծնվել ավելի շատ, որպեսզի օրգանիզմը մշտապես վերարտադրողական պրոցեսի մեջ լինի, այսինքն կերար, վերարտադրվեց էներգիայի, նորից կերար, նորից այդ պրոցեսը շարունակվում է իներտ։ Ինչպիսին պետք է լինի մարդու սննդակարգը, որպիսին նա լինի և առողջ, և ապրի ճիշտ քաշով, և օրգանիզմը լինի մաքուր։ Այդ էս օրինակ ճիշտ քաշ արտահայտությունն ես օգտագործում, պետք է վերադառնամ նախորդ հարցի սկզբին, ոնց նշեցի, ճիշտը շատ հարաբերական է, գիտես քո համար ճիշտ քաշը որը կլինի։ Լավ, արի պատկերը, քոնը մի քիչ ուրիշ է, որտեղ դու շատ պստո ես, պատկերացնենք, որ դու արդեն 25 տարեկան աղջիկ ես դարել, սիրում, բոյով, մռութ, ոնց որ որ հիմա ես, ու պատկերացնենք, որ դու սնվում ես X քանակությամբ, X-ը թող լինի օրական 3 անգամ, սննդամթերքը կարևոր չի, բայց պատկերացրա, որ դու սկսեցիր մարզվել, անցավ կես տարի, 6 ամիս նույն ինքը, այդ կես տարի հետո քո ֆիզիկական ակտիվության հիման վրա քո կարողությունները մարսելու սնունդը, վերարտադրելու էներգիայի ու առասարակ ֆիզիկական զարգացվածությունը այլ հարթակի վրա է լինում, այսինքն
այդ քո օրվա մեջ 3 անգամը ավտոմատ կդառնա 5 անգամ, որտեվ ախորժակը դբացվելու է։ Այդ 3 անգամներն էլ ճիշտ, 5 անգամն էլ է ճիշտ, ու կապ չունի, որ դու 25 տարեկան ես երկու դեպքում էլ։ Հասկացա՞ր միտքս, ես լոգիկան եմ բացատրում։ Պետք է շատ քանակությամբ հեղուկ օգտագործել, մասնավորապես H2O։ Դա որնակ հիշում ես։ Ապրես, պետք է մեծ քանակությամբ ջուր օգտագործել, որպեսզի անընդհատ մարսողությունը նորմալ տեղի ունենա, որտեղ մարդ երբ ծառավ է, անկախ տարիքից ինքը ջղայն է, այսպես ասելով, դու անկախ երից հավատա, հենց դու սկում ես մի քիչ ջղայնացար, առաջին սիմպտոմներից մեկը է ծառավն է, տեղում ջուր ես խմում, չո, անցավ ջղայնությունը։ Երկրորդ նախանշանը, դա սովն է, պետք է ջուր խմելուց հետո անպայման, եթե ենթադրենք դու ունես կյանքով ես ապրում, որ դեռ չես մարզվում, այսինքն քո առօրյայում սպորտը չկա, պետք է ստիպել այդ ջուրը խմել ու ուզած չուզած քո ախորժակը կբացվի ու պետք է սնվել, մասնավորապես ածխաջրերից վախենալ պետք չի, մարդիկ օրինակ ասելով ճիշտ սննդակարգ միանգամից պատկերացնում են ինքնասպանության ուղու վրա, որ ընգնում են, սենց իրան զրկելով բոլոր տեսակ ածխաջրերից, իսկ ածխաջրերը դա մեր էներգիայի աղբյուրն է, ածխաջրերը թվարկեմ հիմա, ձավար ազգիները, մասնավորապես բրինձը, հնդկաձավարը, ինչու՞ չէ վարսակի փաթիլները, նույն ինքը ավսյան կան, որ ասում են, պետք չի նաև հրաժարվել կարտոֆիլից, մրգեղենից, բայց մրգեղենը երեկոյան ժամերի մի քիչ սահմանափակել այնուամենայնիվ ցանկալի է, խի, որովհետև մրգի կալորիան ինքը կամ պետք է անմիջապես ծախսվի, հակառակ դեպքում ինքը գնալու է ինքը հենց այն տեսակի կալորիանը, որը որ գնում է ու դառնում է պատկոժնի ժիր, այսինքն ենթամաշկային ճարպ, այսինքն իրանք արագ յուրացվող ածխաջրեր են ու պետք է արագ հետևաբար իրանց ծախսել, հակառակ դեպքում կչաղանաս, օք, բայց քանի որ դու անընդհատ ակտիվ կյանք ես վարում, ոնց հասկացա, դու չաղանալու խնդիր չունես, օքեյ, իսկ ամենակարևոր նախադրյալը դա սպիտակուցի աղբյուրն է սննդակարգում, անգլերենից թարգմանած պրոտեին, որ ասում են, դա հենց սպիտակուցն է, սպիտակուցը մեր մկանաթելերի, այսինքն մեր համար ամենապրիորիտետ հանդիսացող միկրոէլեմենտն է, սպիտակուցը դա մեր կառուցողական նյութն է մարմնի, այսինքն ու նաև հա մի հատ շատ խորամանկ հատկություն ունի սպիտակուցը, երբ որ դու ուտում ես սպիտակուց, իրան վերարտադրելու համար օրգանիզմը 3 անգամ ավելի շատ էներգիա է ծախսում, այսինքն դու միաժամանակ համնի հարում ես, այսինքն քո ճարպային շերտը իջնում է, հալվում է որպես այդպիսի, ու միաժամանակ կուտակում ես մկանային զանգված, ու քանի որ ճարպը իրատեսակով ծավալով բավականին ավելի մեծ է, քան մկանը, վիզուալ փոփոխություններ է տեղի ունենում, այսինքն պուպուշանում ես դու, օքեյ, ոնց նշեցի, չի կարելի զրկել քեզ ածխաջրերից, այո, կարտոֆիլն էլ ածխաջուր, ինչպես նաև ինքը հարուստ է մեծ քանակությամբ կալիումով, իսկ կալիումը այդ են հանքային նյութն է, որը որ սրտի աշխատանքին շատ օգուտ է, գումարած մի քիչ ինքը միզամուղ հատկություն էլ ունի, որը որ շատ առողջարար է, ածխաջրերից չի կարելի զրկել, բայց պետք է հետևել ածխաջրի աղբյուրի որակին, մասնավորապես կարտոշկան ինչ տեսքով է լինում, դու ամենաշատը ոնց ես սիրում իրան ուտել, այդ տես, այդ ժարիտը պետի չուտես, գիտես խի, որտեղ ինքը ձետ է սաղ, իսկ ձետը եթե շատ ես օգտակար, ձետ յուղ, ու ինքը այն վատ տեսակի յուղերն են պարունակում հիմնականում, օրգանիզմդ չի կարողանում այդքանը նորմալ մարսի, ու դու այո սկսում ես չաղանալ ու վաղ հասակում արդեն կարան նախանշաններ մոտդ հայտնվեն սրտանոթային հիվանդությունների համար, ինչը այնքան էլ ցանկալի չի, այսինքն դու պետք է կարտոֆիլը օգտագործես կամ ամենաանհետաքրքիր ձևով խաշած, կամ կարաս խնդրես մամային դնեն դուխովկի մեջ, ո, տենց էլ շատ համով չէ, այդպես ինչ լավ է։ Ինչ խորհուրդ կտաք այն երեխաներին, ովքեր ցանկանում են բարձրահասակ լինել, հատուկ սննդակարգ, վարժություններ եւ այլ միջոցներ կան երեխաների աճելավացնելու համար։ Քանի որ ես շատ քղծյաջա եմ, ես քեզ ասելու եմ ճիշտը, ինչքան ուզում ես դու գազարկեր, ինչքան ուզում ես բասկետբոլ խաղա պակում, մեկա դու չես բոյովանա, այնքան ինչքան որ ուզում ես, եթե քո գենետիկական առանձնահատկությունը հակում չունի բոյովանալու,
կարաս մի քիչ խթանես աճի պրոցեսը, նույն սպորտով զբաղվելով, նույն ոնց նշեցի բասկետբոլը, նույն լողը, լողավազանում մշտապես լողալը շատ օգնում է։ Կտրականապես խորուրդ չեմ տալիս մինչև լիովին ձևավորվել, այսինքն մինչև քո աճման շրջանը կավարտվի, սիմվոլիկ թիվ ասեմ, տարբեր մարդկանց մոտ տարբեր տարիքում է լինում, ենթադրենք 18 տարեկան։ Մինչև 18 տարեկան, եթե մտքովդ տասնից զբաղվես ֆիթնեսով, այսինքն մարզասրահում, որ աղջիկները սիրում սենց պպզում հելնում են, սենց հետո սիրուն մարմին են ունենում, անել առանց ավելորդ քաշերի, այսինքն երբ որ դու անում ես քաշով ինչ-որ բան, աճման տարիքում զբաղվելով ֆիթնեսով ու անելով քաշերով, կարաս քո աճման զոնաները փակես։ Իսկ ոնց ասում են մեծերը, աճման զոնաները դա սենց վիզուալ, որ պատկերացնենք, բոլոր հոդերն են, որոնք որ թույլ են տալիս քո ոսկորները աճեն, այսինքն բոյովանաս, պատկերացիր, չանես, բասեին գնա շատ, թրվրա բակում, ու մաման պապան եթե բոյով են, դու ես լինելու բոյով, որպես ամփոփում տվյալ հարցի, սենց կարճ ձևակերպեմ, բոյով անալը անմիջականորեն փոխկապակցված է քո գենետիկայի հետ։ Սիրելի Լևոն, կներկայացնենք մեկ օրվա սննդակարգ, որպեսզի մեր հեռուստադիտողները ավելի ճիշտ պատկերացնեն, թե ինչպես է պետք սնվել ամբողջ օրը առողջ ապրելու համար։ Կա արդյոք տարբերություն մեծահասակների և երեխաների սննդակարգերի միջև։ Շատ բարի, զգուշացնեմ, ինչ հիմա կասեմ, ինքը դոգմա չի, այսինքն պարտադիր չի հենց տենց, կարաս շատ պլաստիկ ձևով փոփոխությունների ենթարկես, բայց սիմվոլիկ բաներ ու ստանդարտացված եմ ասելու, նպատակահարմար մեկ օրվա համար, ենթադրենք եթե մարդը զբաղվում է սպորտով, իր օրը պետք է սկսի, աչքերդ բացեցիր, 200-300 միլիլիտր ջուր, հասարակ ջուր, սենյակային ջերմաստիճանից մի քիչ դաժե սառը, խի սառը, որ օրգանիզմդ արդեն իսկ զարթնի այդ ջուրը տաքացնելու համար կալորիաներ ծախսի, կզարթնում է, կենտրոն ներվային համակարգը զարթնում է, եթե մի քիչ էլ կարանաս ստամոքսի խնդիրներ չունես, հետը լիմոն խառնես, կամ ճզմես կամ դոլկաները գցես մեջը, շատ ավելի լավ, ախորժակդ ավելի կբացվի, ու լիմոնը բոլորս գիտենք, վիտամին C-ը, որը շատ ուժեղ անտիօքսիդանտ է, դրանից 30-40 րոպե հետո պարտադիր նախաճաշ, նախաճաշում պետքա առկա լինեն և սպիտակուցներ, և ածխաջրեր, և ճարպեր, լավագույն տարբերակ վարսակի փաթիլներ և ձու, եթե հաճելի չի ձեզ վարսակի փաթիլներ ավսյանկան, կարակ մի փոքր կամ հատապտուղներ կամ կես բանան, կտրատել, գցնել մեջը ու ինքը շատ հաճելի համաստանում, բա նախաճաշը, ձվի մեջ, բացի սպիտակուցը, դեղնուցի մեջ պարունակվում է շատ օգտակար ճարպեր, ճիշտաշատերը բոբոջաձյա են սարքել ձվի դեղնուցը, քանի որ ասում են շատ ճարպ պարունակում, եւ այլ հավատացեք, թեկուզ եթե օրական 3 ձվել ուտեք, ձեզ ոչ մի բան դրանից չի լինի, այն պայմանով եթե ձեր ճարպերի աղբյուրը սահմանափակվում է դրանով, այլ ոչ, օրինակի համար դուք մշտապես ուտում եք ժարիտ կարտոշկա, ոնց Այդուլը ասեց, նախաճաշը գոյություն ունի նաև երկրորդ նախաճաշ, բայց երկրորդ նախաճաշից առաջ, այսինքն սնվելուց մոտ մի ժամ հետո պետք է էլի պարտադիր ստիպել ջուր խմել մեծ քանակությամբ, որպեսզի մարսես ու նորից սովես, երկրորդ նախաճաշի համար արդեն կարելի է որպես այդպիսին փոքր պերիկուս, ասած ռուսը, որ ասում են, փոքր, որ չհագենաս, դա կարա լինի, եթե չեք կարում ձեզ հացեղենից զրկեք, սև հացը լինում է առանց դրոժերի, իսկ դրոժերը, որոնք միշտ որպես կանոն հացեղենի մեջ պարունակում են, ստամոքսում կուռելու, փքվելու հատկություն ունեն, ինչ այնքան էլ լավ չի, իրանք հագեցնում են, բայց հետո դու չես կարա հաճախ սնվես, ու պլյուս դրոժերը մաշկին շատ վատ են, ոնց նշեցի, սև հացի վրա ավոկադոն գիտես ինչ ա, ինքը շատ ճարպոտ, շատերը ասում են միրգա, կես ասում են բանջարեղենը, էական չի, մենք իրանացում ենք ավոկադո, կես ավոկադոն հասած որ լինի, կսում ես հացին, երկու հատ այդտենց լոմճիկ ուտում ես, դու ստացար ածխաջուր, դու ստացար շատ օգտակար ճարպեր, ավոկադոյի մեջի ճարպերը, որոնք որ շատ են, ոնց նշեցի, ուղեղի գործունեության համար շատ լավ են, ունեն նաև մի արացնող հատկություն ու էներգիայով մեզ ապահովում են շատ, անցանք առաջ, երրորդ ծնունդը ինքը կարա լինի
բոլորիս կողմից շատ ցենց կարծրատիպ դառած հավի կրծքամիսը, բայց որ ինքը չլինի չոր, չլինի անհետաքրքիր, մենք վերցնում ենք այդ դոշիկները արդեն իսկ եփած վիճակում, եթե կարանաս մամային պապային համոզես, որ իրանք նախորոք իրան մարինադ դնեն, տարբեր ձև են դնում ըստ ճաշակի, եթե ոչ թելթել արեցիր իրան, հետը խառնում ես կանաչեղեն, թարմ ցանկալիա, հազար պետրուշկա ու նման օրինակ ըստ քո ճաշակի, եւ լոլիկ վարում կամ ոնց կցանկանաս, կարևոր է լինեն բանջարեղեն, բանջարեղենը մեծ քանակությամբ բջջանյութ են պարունակում, բջջանյութերը իրանք ռուսերեն ասված ավելի հայտնի ժողովրդին գլիչատկա, գլիչատկան նույն ինքը բջջանյութը ոնց նշեցի, ինքը չմարսվող ածխաջուր է, հա ածխաջուր է, բայց իրանից վախենալ պետք չի, ոնց նշեցի ինքը չի մարսվում ու գտնվելով քո ստամոքսում, անցնելով աղեստամոքսային տրակտով, ինքը բոլոր շլակերից մաքրում է, այսինքն օգնում է մարսողությանը, օքեյ, իսկ հավի դոշիկները ոնց ասեցի, քո սպիտակուցի աղբյուրն են, պատկերացրիր, խառնում ես իրար, այս անգամ առանց ածխաջուր, երրորդ ծնունդն էր դա, ծննդի ընդունումը, այտենց, չորրորդը կարա լինի կամ լրիվ նույնը, կամ որևէ կատնամթերքով փոխարինող, որպես այդպիսին, կեֆիր շատ լավ տարբերակ է, համ կալցիումի աղբյուր է, համ հիշենք, որ ցանկացած կատնաթթվային մթերք, այսինքն կիսլամալոճն է, ինքը ունի նիարացնող հատկություն, բայց դա մեր վախենալու համար չեմ ասում նիարացնող հատկություն, ընդամենը ճարպային շերտն է ավելի հեշտ այրվում, պատկերացիր, ու նաև շատ լավ սպիտակուցի աղբյուր է, նույնպես երեկոյան, եթե շատ է սովում, իսկ դա որպես կանոն միշտ տենց է, մանավանդ երբ սպորտով է զբաղվում, լավագույն տարբերակը կամ տավարի ստեյք, ցանկացած պրաժարկայի, կարող է քո համար երոգլիֆներ լինեն, բայց հավատա շատերը կհասկանան, տավարի ստեյք էլի բանջարեղենով կամ ծմեբեկ, սպարժա շատ համահունչ են մեկը մյուսի հետ, կամ դդմիկ կամ բադրիջան, իդեալական մեկը մյուսի հետ սազում են, իսկ եթե ոչ, ավելի թեթև տարբերակ ասեմ, ծուկ, ծկան ֆիլե, նաև աչքերի տեսողության համար ապրել շատ խելացի, ես գիտես ինչի, որտև ծկան մեջի պարունակած ոմեգա 3 տեսակի յուղերը, որոնք նաև պարունակում են ավոկադոյի մեջ, ոնց մի քիչ առաջ խոսում ենք, իրանք շատ լավ են անդառնում տեսողության վրա, ոչ միայն տեսողության, իրանք ունեն մի շարք օգտակար հատկություններ, 5 անգամը ես նշեցի ու ամենակարևորը նորից կրկնում եմ, շատ հեղուկ օգտագործել սննդի ընդունումների առանցքում, հակառակ դեպքում չեք կարա ոչ այդքան սնվեք, ոչ առավել ևս այդքանը մարսեք, անկախ նրանից սպորտով զբաղվում եք թե չէ, միանշանակ կասեմ միայն դրականը, մասնավորապես ընկուզեղենը նույն օմեգա 3 վիտամինների մեծ աղբյուր են հանդիսանում ու շատ լավ, քանի որ ես ինքս զուտ սեփական նախընտրությունից ելնելով ընկուզեղենը այդքան չեմ սիրում, դրա համար հաճախ խորուրդ չեմ տալիս որպես կանոն, բայց ոնց նշեցի ավոկադոն և ձուկը կոմպենսացնում են մեր պակասը ճարպելի, բայց եթե դու շատ սիրում ես, միանշանակ դու կարաս իրան օգտագործես քո պիլիկուսների մեջ, նրանք շատ լավն են ու կապ չունի ինչ տեսակ ընկուզեղեն են, նրանք շատ տարբեր զանազան են ըստ քո ճաշակի, հարցի համար շատ ապրես, դուք ձեզ երբևէ թույլ տալիս եք սխալ սնունդ օգտագործել, ինչ կյանքով է ապրում պրոֆեսիոնալ մարզիկը և ինչով է տարբերվում նրա ճիշտ սննդակարգը մյուս մարդկանց ճիշտ սննդակարգից, հանուն արդարության ասեմ, վերջին արդեն 5 ամիսների ընթացքում, այդա ջան, ես անցել եմ գիտակցաբար հանգստի, մասնավորապես ոչ մի տեսակ սպորտ իմ կյանքում չկա, հա ես ինքս մարզում եմ, ունեմ իմ անհատական մարզվողների բանակը ու մեծ հաճույքով եմ բոլորին մարզում, բայց ինքս չեմ մարզվում, ուստի հիմա ես ուտում եմ ինչ ուզում եմ, ինչքան ուզում եմ, ինչ քանակությամբ ուզում եմ, ու սա վատ բան է, այդ քո ասած ժարիտ կարտոշկեն եմ ուտում, պիցա եմ ուտում, համբուրգերներ եմ ուտում, սուշի եմ ուտում խելքից դուրս քանակությամբ, այո ես հիմա չաղացել եմ, բայց ես հիմա կշռադատելով իմ նպատակը կոնկրետ իրադարձությունից հետո, մասնավորապես երբ ես արդեն իմ այդքան բաղձալի չեմպիոնի տիտղոսին հասա, ինչին ես
համարյա թե 10 տարի ես համ երազում էի, համ ձգտում էի դրան։ Այդ դեպքը տեղի ունենալուց հետո ես ուղղակի հասկացա, որ ես տարիներով չեմ հանգստացել ու բացի մկանային համակարգից գոյություն ունի նաև ներվային համակարգ։ Ներվային համակարգին պետք է հանգիստ։ Հիմա ես ինձ շատ անգամ ավելի լավ եմ զգում, քան այդ մրցումների նախապատրաստական շրջանում։ Այդ ժամանակ ես այսպես էի։ Ինչի, որտեվ մշտական խիստ սահմանափակումներով էր իմ սննդակարգը, ինչի մասին հեսա կխոսամ։ Հիմա իմ առօրյան շատ ավելի թեթև է անցնում, քանի որ ոնց ասացի, սահմանափակումներ սննդակարգումս չկան, տրամադրությունս միշտ լավ է, ու այդ դրական էներգիան ես փոխանցում եմ իմ հաճախորդներին, ովքեր հիմա բոլորն էլ իմ ընկերներն են իրականում արդեն դարձել։ Իսկ պրոֆեսիոնալ սպորտսմենի առօրյան ու սննդակարգը, ոյ, անկեղծ լինեմ, քանի որ էլի եմ ասում, ես քղծյաց եմ, քեզ ես ասելու եմ մենակ ճիշտը։ Պրոֆեսիոնալ սպորտը ու առողջ ապրելակերպը մեկը մյուսի հետ ընդհանրապես կապ չունեն։ Պրոֆեսիոնալ սպորտսմենը ինքը ռոբոտի պես է, ինքը պետք է ամեն օր անի նույնը, ապրի խիստ սահմանափակումների մեջ ու քրտնաջան մարզվի, դրա համար պետք է բացի անմարդկային գեր կամքի ուժից, պետք է նաև շատ գեր մարդ լինես, այսինքն գեր մարդիկ իրանք ստանդարտ մարդկանցից շատ են տարբերվում, ոչ բոլորն են կարողանում դրա միջով անցնել, դրա համար չեմպիոնները շատ քիչ են լինում սովորական մարդկանցից ի տարբերություն։ Ասած ես որն է, առողջ ապրելակերպով զբաղվողները շաբաթը 3-4 անգամ մշտական ֆիտնեսով, ակտիվ կյանք վարելու սովոր մարդիկ, դա շատ լավ է, այո, դա առողջարար է, բայց պրոֆեսիոնալ սպորտ, հա, կյանքում չմտածես, ուրիշ դիքը պուպուշ բաներ կա, որ կարես դրանցով կյանքդ լցնես։ Ինչպես մարդը կարող է ստանալ իր օրգանիզմին անհրաժեշտ քանակի վիտամինները, ացխաջրերը, հանքային աղերը, սպիտակուցները և եթերեգյուղերը։ Ուրեմն ասեմ, արդեն կարելի ասել սրա մասին խոսել էին, բայց իրեն անհրաժեշտ, շատ ճիշտ ես ասում։ Օրինակի համար, եթե մարդ մարզվում է, ու մանավանդ եթե իր մարզումները ինտենսիվ են, այսինքն ինտենսիվ մարզումների հետևանքով տեղի է ունենում ինտենսիվ քրտնարտադրություն, ճիշտ է, քրտինքի հետ միասին մեր միկրո-մակրոնուտրիենտները ծախսվում են, բոլոր մեզ պետքակար աղերը ու նույն վիտամինները, դրանք արդեն բնականաբար պետք են գալիս ավելի մեծ քանակությամբ, քան սովորական, հասկացար, այսինքն ինչքան դու շատ ես մարզվում, այնքան պահանջը ավելի շատ է, բայց ստանդարտ թվեր գոյություն չունեն։ Աղջիկ տղա 20 տարեկան, 30 տարեկան, հասկանում ես, սպորտսմեն, պրոֆեսիոնալ ու ուղղակի ակտիվ կյանք վարող կամ ընդհանրապես սպորտով չզբաղվող բոլորի համար տարբեր է, հավատա, մարդ պետք է ուղղակի սովորի լսել իր օրգանիզմին։ Պատկերացրիր, գոյություն ունեն հիմք հանդիսացող որոշ կարծրատիպային թվեր, որոնք կարող են, այո, հիմք հանդիսանալ, բայց դրանք ընդամենը ստանդարտացված են, ամեն մեկինը պետք է լինի առանձին և ինդիվիդուալ, դրա համար մարդիկ գնում են ու դիմում են անատական մարզիչների, իսկ անատական մարզիչ, եթե դու իրոք մասնագետ ես, դու պարտավոր ես, տիրապետ ես և կոնկրետ բժշկությանը, և մարմնի բիոքիմիային, և սննդաբանությանը, և պետք է լինես շատ լավ հոգեբան, որպեսզի մարդու հետ շփվելով հասկանաս իր ինդիվիդուալ տեսակը ու սպորտի միջոցով հասկանալ ինչ այդ մարդը կարում, ինչի է ընդունակ, ինչի ոչ, և ըստ դրա ասես ինչքանն է իրան համար ճիշտ և ինչքանը ոչ։ Ինչ նշանակություն ունի ջուրը մարդու օրգանիզմի համար։ Լսել ես, չէ, նման արտահայտություն, որ ասում են ջուրը դա կյանք է, ու շատ հաճախ են ասում, այո, բառից բուն իմաստով դա տենց է, որովհետև մարմնի բաղադրությունը, մարդու մարմնի բաղադրությունը գերակշիռ մեծամասնությամբ դա հեղուկ է, և ինչքան մեծ քանակությամբ դու հեղուկ ընդունում ես, այնքան քո մարսողությունը արագ է, այնքան քո տրամադրությունը բարձր է, այնքան քո օրգանիզմի բոլոր ֆունկցիաները շատ արագ են տեղի ունենում, ուստի դու լինում ես մաքսիմալ առողջ։
Այսինքն, քո հարցի պատասխանն է շատ բարձր ու կարևոր նշանակություն ունի ջրի բավականաչափ օգտագործումը մարդու համար։ Կասեք, ինչպես մարդը կարող է հաշվարկել, թե որքան ջուր պետք է խմի մեկ օրվա ընթացքում։ Պատկերացնենք, որ դու շաբաթական զբաղվում ես 3 անգամ սպորտով, մարզումների օրերը ավելի շատ, ոչ մարզումային օրերը 2 լիտրից ոչ պակաս։ Իհարկե քեզ չի վերաբերվում, որտեվ դու ելեմ փոքր ես, բայց ստանդարտ մարդկանց համար ասում եմ, նորից եմ կրկնում, սա ստանդարտ թվեր եմ հիմա ասում, բայց դոգմա չեմ։ Մարդիկ տարբեր են, մարդկանց մարմնի զանգվածն է տարբեր, դու կարաս լինես 60 կիլոգրամ, բայց քո մկանային զանգվածը լինի կոնկրետ թիվ, կարաս լինես 60 կիլոգրամ, քո մկանային զանգվածը լինի ավելի քիչ, դա էլ մեծ կապ ունի, այսինքն շատ հարաբերական է։ Ամենաճիշտ խորհուրդը տվյալ պարագայում կլինի սովորել լսել սեփական մարմնին։ Պատկերացրիր, այսինքն եթե դու հիմա ծառավ չես, դա չի նշանակում, որ դու հեղուկի կարիք չունես, դու ստիպի, որ հաճախ գնաս զուգարան ու հենց դու սկսեցիր հաճախ գիշերները զարթնել, մինիմում 2 անգամ, դա կնշանակի, որ դու բավականաչափ ջուր ես խմում, եթե գիշերները դու չես զարթնում, այդ արդեն վատ է, ուրեմն ջուր քիչ ես խմում։ Հարգելի Լևոն, մի փոքր էլ խոսենք ձեր մասին, ինչպես է անցնում ձեր առօրյան։ Ինչպես արդեն նշեցի, արդեն բավականին երկար ժամանակ է, 5 ամիս է, ես չեմ մարզվում, ու քանի որ չեմ մարզվում, գիշերները մուլտեր եմ դիտում, մասնավորապես ճապոնական անիմեների մեծ սիրահար եմ, ամբողջ գիշեր մուլտեր եմ դիտում, ցերեկային ժամերին բնականաբար աշխատում եմ, գտնվում եմ իմ աշխատավայրում, որտեղ որ մենք հիմա ենք, իսկ առավոտները մինչև ժամը մոտավորապես 1-2-ը լինում եմ քնած, այսինքն հիմա տենց չակերտավոր արքայական կյանք եմ վայելում։ Հիմա ոնց նշեցի այդ ջան, ես անցել եմ գիտակցաբար հանգստի, շատ ճիշտ եմ բաշխում իմ էներգիայի ռասխոդը, այսպես ասած, ու փորձում եմ վերականգնվեմ, ու քանի դեռ ես ինձ լավ եմ զգում սենց, երևի թե մարզումներից ձեռն պակը մնամ։ Դեռևս այն էներգիան, որը որ ես ունեմ, ես հիմա գերադասում եմ տամ ուրիշներին, այսինքն իմ հաճախորդներին, իմ ընկերներին, ընկերուհիներին, վայելեմ կյանքը, այսպես ասած, ու երբ ես ավելի պրոֆեսիոնալ եմ զբաղվում սպորտով, այդ ամենը իմ մոտ չկա, կարոտ եմ մնում, հասարակ մարդկային շփման էլ կարոտ եմ մնում, իսկ դա այնքան էլ լավ չի։ Ինչպես որոշեցիք դառնալ մարզիկ և ինչպես ստացվեց, որ սպորտում հասակ հաջողությունների։ Ոյ, ասեմ, սպորտով զբաղվել եմ միշտ, քեզանից էլ դեռ տարիքով փոքր էի, որ սկսեցի զբաղվել, իմ պապան շատ ուժեղ սպորտսմեն էր, միշտ իրան էի կրկնօրինակում ու միշտ նպատակ ունեի իրանից ավելի լավը, ավելի ուժեղը սենց դառնալ, չգիտեմ որքանով է ստացվել, բայց ես համարում եմ իմ առաքելությունը արդեն իրագործված ու դրա համար ներվերս հանգիստ, անջատած, հիմա անցել եմ, ոնց արդեն նշեցի, ազատ կյանք կոչվածին, չնայես սա չի կարելի ազատ կյանք անվանել, սա անգյալ կյանք կարելի անվանել, ինչը շատերի խորհուրդ չեմ տալիս, ոչ ոքի խորհուրդ չեմ տալիս իրականում, բայց իմ պարագայում ես պայդրության պտենցա։ Իսկ ինչպես ստացվեց, որ սկսեցիք նկարահանվել ֆիլմերում և ամենատարբեր նախագծերում։ Շատ ինստինքյան, casting production-ներում, ընկերություններում երբեք չեմ եղել որպես այդպիսին, իսկ ես բանը երևի թե բախտի բերմամբ ստացվեց, ու այդպես մեկը մյուսի հետևից գնում էին, բայց ես միշտ առիթ հանդիսանելու դեպքում ասում եմ, որ ես ավելի շատ սպորտի մարդ եմ, ես դերասանական կրթություն չունեմ ու երբեք չեմ էլ ձգտել, ինչ ստացվել է, ստացվել է ակամա, բայց միշտ հաճելի է եղել, ես սենց ասեմ, ստանդարտ սպորտսմեն երբեք չեմ եղել, ստանդարտ սպորտսմենները չեմ ուզում ոչ ոքի վիրավորեմ, բայց իրանք շատ են իրենց սահմանափակում, հա, նպատակին հասնելու համար սահմանափակումներ ու զողողություններ միանշանակ պետք է, ինչպես ես արդեն ասացի, պրոֆեսիոնալ սպորտսմենի կյանքը լրիվ այլ է, բայց պետք է լինել նաև պլաստիկ, երբեք սահմանափակ լինել պետք չի, դրա համար դերասանական գործունեությունն էլ ինձ միշտ դուր ա եկել, այո։
Հարգելի Լևոն, ո՞րն է ձեր հաջողության գաղտնիքը։ Այդուլ, միշտ պետք է լինել իսկական, այսինքն երբեք, հա, դերասանության հիմքն է խաղալը, բայց դու կարաս դա անես այնքան ի սրտե, հասկանում ես ինչի նկատի ունեմ, պետք է կեղծավոր չլինես, պետք է ուզենալը բացի, պետք է վայելես այդ պրոցեսը, ու պետք է երբեք չխափես, պետք է լինես անկեղծ, համարյա թե նույն բանն է, բայց անկեղծ լինելն էլ իր մատուցման ձևը ունի, պետք է լինես իսկական, փակագծերը հիմա չբացեմ, բայց վստահ եմ հեռուստադիտողների մեծ ամասությունը կհասկանա ինչի նկատի ունեմ։ Հարգելի Լևոն, շնորհակալ ենք մեր այսօրվա հաղորդումը հետաքրքիր և օգտակար դարձնելու, ինչպես նաև մեզ հետ ձեր գիտելիքներով կիսվելու համար։ Հեքիաթֆիլմ բլոգի սիրելի հեռուստադիտողներ, այսօր բոլորիս կողմից շատ սիրված մարզիկ և դերասան Լևոն Հովանեսյանը մեր առջև բացեց ճիշտ սնվելու գաղտնիքները։ Դե ինչ, ավարտում ենք գիտակցական մակարդակ հաղորդման այս թողարկումը, արդեն իսկ նոր գիտակցական մակարդակով կհանդիպենք։